Ես հասա Երևան 1935-ին մայիս ամիս եւ իմ այցելություն մեծ գիտություն մներ ինձ համար հայ ազգի մասամբ։ Անտեն պստիկ ենք եւ դժվար ժամանակներ էին եւ քիչ մտախրություն կար ժողովրդի մեջ եւ իմ մեջնալ։ Անտեն երաչա վերադարձա իմ ծնունդի քաղաք, որ Ֆրեզնո Կալիֆոռնիա է 9000, 10000, 11000 մղոն երու։ Եվ իմ ընտանիքին ասեցի, թե մենք ունենք մեր սովետական Հայաստան հոն եւ յանալի տեղ է եւ ապահով տեղ է եւ պրի միշտ հիշենք թե Հայաստան ունենք ազգ մի ունենք տեղ մի ունենք աշխարհ դարձավ տարիներ անցան շատ բաներ պատահեցան ինչպես որ ամեն մարդ գիտե 25 տարի են վերջ նորեն այցելեցի 1960-ին եւ փոփոխությունները 25 տարվան մեջ ահագին էին կարևոր էին զարմանալի էին հրաշալի էին անպստիկ ազգն որ տեսա 35-ին փոխված էր նորություն մկար, ուժ մկար, առողջություն մկար, արվեստներ առատ էին, բանաստեղծներ, գրողներ, գծագրողներ, ճարտարապետներ, եւ ատի մեծ ուրախություն էր, ինձ համար մենակ չէ, բայց ամբողջ հայություն սպյուրքի մեջ, աշխարհի մեջ Նորեն բավական դարիներ կացին եւ ամեն մարդ շարունակեց ու կյանք Սպյուրքի մեջ եւ Հայաստանի մեջ 1976-ին երրորդ այցելություն եղավ որ ասպես ինչպես որ հոս հիմա նստած եմ անտենալ աստեսակ տելևիզիոնով Պատեության տվեցիք, որ ես ու իմ բարեկամ Վահագն Դավթյան բանաստեղծ եւ Լևոն Մկրտիչյան եւ Ռազմիկ Դավոյան եւ քանի ուրիշներ մեկտեղ խոսեցանք։